հնդու յամանու թագավորի աղջիկներ։ Կեղի չեղի ոսկերիչը, ուրեն կնիկ ու տղեմը։ Էն մեկ օր ոսկերիչ դուքան կպանի, դարվեշում կիքակ ասե, «Ոսկերիչ, դու էտա հալվոր տուն ու տեղ չես կարնա կառավարի, էդա տղեն տուր տանիմ»։ Էրթանք սար ոսկի արծատ կպեր ինքսի, կեսը կլնի քեզի, կեսը ընձի։ Դարվեշն էլ առավ ստղեն կնաց։ Էրթամբի երեստղին ասաց, «Լաո, տես, դարվիշներուն ամյատ չկա, կեղի օր տուպարա են է, թողես քզիկ սար մենակ, էրթա իշկե արև ինչ դիեն էլավ, կպրնես զետա արևն, կերթաս է ներգրին կելնես դորս»։ Դարվեշ առավ ստղեն կնաց։ Կերթա կելնի պան ծր սարումը կլուխ, կասե, «Տղա, անդե ես կկարդամ, ինչ խադար կանչորեք կան, կելնին լեզու, չելնիս քաղիս»։ Մինչև կանաչ ասեց, «Ես ոսկի խոտ եմ, արծաթ խոտ եմ, նոր կքաղիս»։ Դարվեշ կարդաց որ տղեն իջավ սարուտակ, կանչորեք հելան լեզու առան։ Էն ասեց, «Իմ անուն ֆլան է, իմ անուն ցավու տեղ է»։ Տղեն անկաչ չերեց։ Օր եկավ սրեն ասաց, «Ոսկի»։ Ասաց, «Արծաթ խոտ»։ Էն ասեց, «Ես ոսկի», մեն ասեց, «Ես արծաթիմ»։ Տղեն քաղեց, մեծ խարարը լցեց, առավ եկավ դարվեշի խեջ։ Դարվեշն է զոսկի արծաթն առավ տղից, շալակեց ու ընգավ ճամփախ գնաց։ Ստղեն թողեց ետատեղ, մնաց սարու գլուխ, մութ ու գիշեր տվեց վերեն, արկավ, քնավ։ Քնավ, առավ տնաց էլավ, էլավ նստավ մտացեց, «Ո՞ր վեր էրթամ, ո՞ր վեր չերթամ»։ Որ խոսքն ընգավ միտքը, որ ուրեն ասեր էր, «Զավակս, արև ինչ դիով որ էլավ, կպրնես քզի երետ ճամփեն ու կերթաս»։ Տղեն առավ ճամփախ առեջն ու գնաց, շատ գնաց, քիչ գնաց, եկավ քյոշկ ու սարի մռած տեկավ։ Գնաց մտավ քյոշկ ու սարեն, օլրտավ, տեսավ, որ մարդ ու մադատ չկա այդ քյոշկի մեջ։ Եկավ հոդե նստավ, հար իրիկուն եղավ։ իրիկուն եղնելուն պես տեսավ, որ բաբոմը մուր ու կիչնի չուրի չոքեր, փրթավ եկավ։ Հալվոր որ եկավ զետատղեն տեսավ, զարմացավ, ասեց, «Լաո, ավքուր թևո գոցուր պորթո գետատեղն չի կա, դու իմա լիսեքի, ընգնի ետատեղն, դու ուստի ենիս»։ Տղեն պոտմեց զուր կլխու կալաց ալվորուն ու ալ ու քեֆյա դմալ է, «Ես ոսկերչու տղայի»։ Օրը նստուկին կպանինք, դարվեշը նեկավ իմ հորուն ասեց, «Ոսկերիչ, ըմլա չես կարնատում պահի, եկո զետա տղեն տուրնձիկ, առնի մերթամ սար, ոսկի մարծատ բերինք, տուլ է կեսը քեզի, կեսը ընձի»։ Առավ զիս ու եկավ, էլանք սարումը գլուխ, ընձիկ ասեց, «Տղա, անդե ես կկարդամ, կանչորեքը մենք ելնին լեզու կասին, ես վլան ցավու տեղի, իմ անուն է դա է, էտի իմ անունն է, չեղի ծերիտաս»։ Էն խոտը նոր ասեց, «Ես ոսկու խոտիմ, արծթի խոտիմ, ժողվե, լից տոպրակը տար արի»։ Դարվեշ առավ կարդալ, «Ես իջա սարուտակ, տեսա որ կանչորեքը մեն լեզու առան, խոսացին»։ Դորը նոր էլավ ոսկի արծաթ խոտուն, էն ասեց, «Ես ոսկի խոտիմ, ես արծաթ խոտիմ»։ Ժողվեցի լցի իմ տոպրակը, առա եկա դարվեշի խեջ։ Դարվեշ շալակեց տոպրակ ու թորկեց սարու գլուխ, գնաց մանցի հոնի, հար լուսացավ, ասի, «Դուր վե էրթամ, դուր վե չերթամ»։ Ընգավ իմ հոր խոսքի միտք ասեր էր, «Լաո, դարվեշներուն իթապար չկա, կեղնի օր քեզի թողի տա սարու գլուխ, էրթա անդ է, արև ինչ դիով էլավ, կբռնես կերթաս»։ «Ես լե բռնի էդա տեղն, եկա էլա դուրս»։ Բաբոն ասեց, «Մատամ, որ դու եկերի սոդա, էլի դուրս էլ քզիկ չարաչ կարնա, էրթաս ետ չես կանա, ընձիկ ավլատ թավլատ չկա, էկո եղի ընձիկ տղա, հը»։ Տղեն ասաց, «Լավ, թող եղի»։ Եղավ բաբոյին տղա։ Բաբոն ցերեկ կերթեր աշխատելու իրիկուն կիքեր, վախտը մոր մանցին, բաբոն հոցներու բալիկն տվեց տղին։ Էլավ օլրտավ, տեսավ որ երկու իրեք հոդի դուր փակուկ էր, զետոնց բալիկներ չտվեր էր, ասաց, «Իմա լեր, օր ընձիկ յավլա չէ, զետա բալներ կներ կիտա, բերեր է ստարթակ հոդի բալնիկն է թալիսը մեր ենձիկ»։ Նիատ կախեց, իրգում բաբոն դարձավ եկավ, տեսա որ տղի քիթ ու մռութ խառնուկ իրար նստուկ է, ասաց, «Տղա, էսօր դու հիվանդ ես, ինչ ես, դու քո նիատ ինչի՞ս կախե»։
Տղեն ասաց. Նե հիվանդիմ, նե բան եղի։ Բան օր եղերը, ես եղնիմ քեզիկ տղա, դոնձիկ հեր եղնիս, հերնիս դարտա կոցներ ու դուրն բալնիսն փագես, առնես երթաս։ Էն ինձի բալնիկ չես իտա, հպա ես զի մատն չեմ իմանա, վար են երթամ, վար են չերթամ։ Բաբուն ասեց. Լաո, ալբատ ես բանըմ գիտամ որ չտվի, իտամ կփոշմնիս, էլ քու ձեռքն չեն գնի, էտա տեղրանք բան չկա, դարդակ է։ Ինչ չերեց տղեն լեզու չհասկացավ։ Հերավ տվեց սպալնկներ ու թողեց գնաց ուր գործին։ Բաբոն որ գնաց, տղեն առավ սպալնկներ ու ընկավ հոդեկ։ Էտա չէ, էտա է, օլրտավ, եկավ հոդեմ լեպացեց, տեսա որ սուրաթը մկա էտատե։ Էտ հոդի դռան հետև մարդ որ տեսնա, հայրան կմնա։ Տղի ուշքը էսօր չընցերը մեկ տարի առաջ ընցերը։ Հնցավ, ընկավ գետին։ Քիչ մնաց, քիչ մնաց ու տղի ուշքը հնցավ։ Չեմ գինա, բաբոն ենոր շուտ դարձավ, ուշ դարձավ, երբ դուն եկավ, գիներ որ տղի վրեն փորձանք մպտիկա։ Եկավ, տղա, տղա, տղա չկա։ Տղեն նե վարեր է, նե փեր է, նե թափեր է։ Բաբոն եկավ, տղեն կիսամեր էր եղի, ասաց, ախր լաո, քզիկ չասի, լախա չունիս, հորի չը լսեցիր։ Տղեն ասեց, բաբո չեմ գինա, էդա իկամ, էդա երթամ, զետա չեմ իմնա, տուր ընձիկ դու գինաս, տուր ես երթամ։ Բաբոնը տղի ձյախանը չկարցավ ազատ էր, էնա հոդի մեջ որ սուրատ քաշուկ էր, գաղտանք մգեր, բերեց բացեց, հիչուց տղեն մեջ էտեղն մարմար քարուց կապուկ էր հաուզմը, ասեց զետա հաուզ կտենաս, կզի կոդա տեղըմ կփորես, կմտնես մեջը, մարդ չտենաս կզի, ուրբա թե ուրբա կեսորվան կամ իրեք հատեղվն է գիքան կնստեն ընդե։ Կհանի զուրան ծեղվն է կեհալվներ, կելնին հրեղեն, հրեղեն ու կնգնին ջուրը։ Որ կնգնին ջուրը, դու վազե մեկ եղվնակին բրնե, վերու ու հանդե ենոց ռակն սև են, կարմիր են ու սպիտակ են։ Սև ու կարմիրին չվերուս, սպիտակն կվերուս, էդ սուրաթի տերն սպիտակն է։ Մարկրտե շապիկըմ լետվեց տղին, ասաց, ընտե էնիկը մնա տկլոս, կուզե զոր եղվնակներին հակնի, դու տաս զետա շապիկը, դուր ուրեն թող հակնի, բլեք ու խոս կարնիս ուրեն, սորատանի սիտաս շապիկ հակնի։ Տղեն բաբոյի ասացի պես էրեց, բերեց, հաուզի կուշ տորըմ փորեց, գետնի տկեն ծակըմ թողեց ու մտավ էտոր մեջը։ Ուրբաթ կեսօր եղավ, տեսա որ իրեք եղվնեք փանջարից մտան ներս, անեցին զուրան ձեղվերկենին, տրին հաուզին կուշտ ու մտան շուտ կլողնի։ Տղեն թալեց սպիտակ եղվնեքն ու եղվերկներին վրեն, պահեց, աղջիկներն էր այն որ լողցան, հելան, զուրան ցալավ կհակներ, երկու քուր հելան, մեկլ է մնաց ջրի մեջ, բորած ասաց, իրեք հեղ, որն է զիմ եղվնեքնին տարեր է, թողիտա ես խոսքս գիտամ։ Երկու քուր հակած նստուկին էտա քարերուն վրեն, աղջիկն այն որ խոսքն տվեց, բերեց տղին շուտամուտ, զմարքարտե շապիկն հագցուց, ծկեց աղջկա վիզն ու քուրվրտի կետոր տեսան, ասին, դել, խանճուխ, դու էդիս Հնդկաստանը թագավորի աղջիկ դառնաս, հիկաս խոսքս իտաս հողացնին, դու կանի քու քիթ ու մռութ մենք կկոտրինք, գավ տվին ու թռան կացի։ Տղեն աղջիկն առավ, էլավ եկավ վեր կրկվան իրար ու պարկան ու իրանց քեֆն հալցուցին։ Բաբոն իրիկուն օր եղավ, տեսա որ տղեն հյուրուրզածը բերեր է, էրեր է ուրեն հարս։ Ժամ ու ժամանակն մնցնի, սատանին լմտավ տղի հանդեն, տակ կարած կութեր, առհատ ապրել չեր ուզե, միտքն ընկավ հյուրանոթի հեր, ասեց, ես կերթամ իմ երկիր։ Բաբոն ասեց, լաո, մերթա, կփոշմնիս, էդի հնդու յամանու թագավորի աղջիկն է, որըմ որ տեսնա, սկու գլուխ կտա զարգել, կու ձերքեն կորնե ու շղթա քզի կտորըմ հաց կտա, կնստի ու հոնա կորի կերթա։ Ինչ էլ լեզու չհասկացավ, տղեն բռնեց սպետի չոր գլուխ ու մնաց, ճարըն կդրավ, էլավ երկու արծիվ կանչեց, ասեց, մեկըդ կտնես կնիկ, մեկըդ լես զիրիկ, ուր թևերու վրեն կտնեք կտանեք, հալ ֆլան տեղ կտանեք, կտնեք ու իգակ։ Բերեց դմակը մու փարչը գինի լետվեց տղին, դմակը մու փարչը լեկինի տվեց աղջկա մոտ,
Ասեց, ինչքան որ արծվներ կանոթնան, դեմակը մկիտակ ու գինին կտակ իրա հետևեն։ Սծզիկ կհանին չուր երգինք։ Արծիվներ առան յուրանց թվերու վրա ու էլան ընկան ճամփախ։ Շատ կացին, քիչ կացին, աղջկա դմակ խլսավ։ Մեկ հեղեր տվի։ Արծիվ ուզեց դմակ, աղջիկ թալեց չախուն ու թուտկեն կդրեց ու միսն տվեց արծվի բերան։ Արծիվ որ առավ բերան, տեսավ շոր էր, գիցավ իսնի միսեր, պահեց յուր լեզվի տակ, չկերավ։ Եկան-եկան քաղքի մոտ իջան, արծվներ տրին վր ճամփուն ու մոտ դարձան կերթին, տեսան որ աղջիկն չկարնակալ է։ Արծիվ հանեց զմիս լեզվի տակեն ու տվեց աղջկան, ասաց, աղջի, արզ էդա զարկու յարի վրեն կսաղնա։ Աղջիկ առավ զարկեց, էդոնք դարձան կացին յուրանց ճամփու հետ։ Տղեն առավ յուր կնիկ, եկան քաղքի մեջ։ Եկավ որ պտի մտներ քաղաք, այդ քաղքի բազրկան բաշք ու ձեռքն ընկեր էր Հնդկաստանի թագավորի աղջկա պատվերք։ Կոխեր էր պոտեն ու կերթեր, գիքեր, գիշկեր վրեն կհալեր ու կմաշեր, ձեռքն չեր ընգներ։ Բազրկան պաշին ռաստ եկավ։ Աչքն առավ աղջիկն, խելքն գլխեն գնաց, ասաց, «Յա, էդ իմ փնտրած աղջիկն է, ես գիշերով կփնտրի ցերեկով իմ դեմն դուս եկավ, հիմալ են իմ էդ տղի ձեռքին էդ աղջիկն առեմ»։ Ասաց, «Տղա, դու հուստիս»։ Տղեն ասաց, «Ես խարիպ իմ»։ Ասաց, «Չի կաս էսօր մեր տուն մսաֆր ենիս»։ Տղեն էլ միամիտ ասեց, «Որի չէ միկա»։ Առավ զուրկնիկ ու ընգավ բազրկան պաշու հետևեն գնաց։ Կացին հոդեն օր մտան, աղջիկ վերցուց գլուխվի, տեսավ ինչ, սուրատ։ Ասեց, «Հեյ, վախ, իմալ մինք ընգանք հոդա»։ Իրկան ասեց, «Դու իմալ եկար հոդա, իդա մսաֆր տեղ կտրեր էր քու արևու վրեն, կտեսնաս էտան ու կփոշմանիս»։ Իրիկն ասաց, «Որի պտի փոշմանիմ, խարիբինք տեղ չկեր, եկերինք մարդ թակլի վերեց, մենք էլ եկանք»։ Որ տղեն ասեց, «Որի կփոշմանիմ»։ Աղջիկ ասեց, «Վեր ուս գլուխդվի»։ Վերցուս տեսավ, «Վայ հո, էդա այն սուրատն է, որ կողոքեր բաբոյի հոդից»։ Քիչ եմ տրտմավ, սորա դարձավ կնգան սիրտ տվեց ու ասաց, «Ջանըմ, շատ կվախնաս, բազրկան պաշու քյամալն ինչ է, որ էդա սուրատով սկզի կարնե իսնե»։ Աղջիկ ասաց, «Կտեսնանք»։ Տվեց 40 փարա իրկան, ասեց, «Դու գնա շուկից ընձի 40 փարի աղոպի, ես գինամ զիմենելիք»։ Տղան առավ 40 փարեն, գնաց շուկեն, առավ 40 փարի աղու, եկավ բերեց տվեց կնգան։ Օրը մանցին, էլ օրը լինկերթին, բազրկան բռնեց տղի յախեն։ «Դոր կերթաս զեդի, էդի իմն է»։ Տղեն ասաց, «Ջանըմ, մելի մլի, էդի իմ կնիկն է, ես կացերին վլան տեղեն բերերիմ»։ Չարա չեղավ, էլավ բազրկան գնաց վր տղին կանգատ։ Գնաց կանգատ, ասեց, «Տեսեք, էդա տղեն ճամփի օրերթեր զուր մերն առներ իկեր, կացերը մերն առեր եկերը, կասե էդի իմ կնիկն է, քու կնիկը չէ, մերն իսկիս տղեն կարե, զեդա դադաստան տուկ երեք»։ Եկան կանգատվորներ քոման վիրարու, ասին, «Էդ բազրկին տղա չկա, իլավագեն է»։ Տղից հարցուցին, ասին, «Դե էդ իմ կնիկն է»։ Ու տղի խոսք չբխբռնեց։ Քանի օր ընդոր շահատներ շահադություն տվին, թե էդոր տղա չկա։ Դարձավ եկավ տուն, կնգան թարի վերեց, ասաց, «Կացինք կանգատ»։ Բազրկան ասեց, «Դե էդա իմ տղեն է, ճամփու որ մամու հետևեն բերեր, բերերը հմգակ ասե իմ կնիկն է, մեր իսկի ստղեն կարն է»։ Շահատ հուզին ցուցուն կանչին բերին շահատներ, ասին, «Սուտ կասե, էդոր տղա չկա»։ Սորա իրսնե արծուցին, ասին, «Իմ կնիկն է»։ Հախս տվին ընձի ու թողին կեկանք։ Կնիկն ասեց, «Բազրկնի հետ պետք է յոլա երթանք, ոց անուշութենով ծակեն կհանե, որ յոլա չերթանք գիքա ճամփու հետ, կվնասես մզի, մեր թարգ չիտա, դու թող ընձի»։ Էն աղուն որ բերեր էր, աղջիկը պտի ետեր բազկները խմեր։ Կնիկ ասաց, «Բազրկնի հետ պտի յոլա երթանք, ոցը անուշութենով ծակեն կհանե, որ յոլա չերթանք գիքա ճամփու հետ կվնասես մզի, մեր թարգ չիտա, դու թող ընձի»։ Էն աղուն որ բերեր էր,
աղջիկը պտի էտի իտեր բազրկին որ խմեր։ Նստան վրհացին գինի խմելու ատեն լցեց էտա զաղու նստականի մեջ տվեց բազրկին։ Բազրկան խմեց շրջավ գետին։ Բազրկան որ փիցավ տղեն ասաց, «Ախր բազրկան գնաց, ուրեն լեա տովլատ ու թավլատ չկա, էդա հարստութեն որի մնա էդատեղ, էկո հոգցած վերցենք, նստինք քանի սաղինք ուտինք վայելինք»։ Կնիկն ասաց, «Լախա չունիս, հարստութեն ուտե ստեղերու գլուխ, էդա տեղ մնանք, օրը լե ուրիշ գելնիկը կա անձի որ տենա, դու չես կարնա ազատի, ախր որ պապոյի անկաչ չեր իր արե, գելնինք գերթինք»։ Հմեն օրը մեն բան հազր բազրկին, էլան բարձան սպազրկի հարստությունն ու հնգան ճամփախ։ Եկան, շատ եկան, քիչ եկան, եկան խոնախանե մը իչան։ Իչան խոնախանեն, «Է թախլե քորախադի թակավրի տղեն եկավ ենդի է»։ Կնիկը նոր տեսավ թակավրի տղեն, խելքն գնաց, ասավ, «Համալ խորոտիկ լե կեղի աշխարհի մեջ»։ Խելքը նոր եկավ գլուխ ասեց, «Ես եղեմ թակավորի մը տղա ու էդա գյադեն կա էդա կնիկն առնե»։ «Չէ, որի սաղ չեմ մնա, իմ ալենի մորետոր գտնեմ բերեմ անեմ ընձի կնիկ»։ Մտածեց ճարը հմլակ եղի, դարձավ եկավ ու տեղը նստավ, երկու մշակ ճամփեց ասաց, «Կացեք վլան տեղ, տեղըմ կա, առեք ու եկեք»։ Առանց կանգատվորի, առանց մեղքի, առանց տղեն առան ու կացին որ կոխեն։ Տղեն տարան որ կոխեն, կնիկն ասաց, «Հիմալ կեղի, զետա տղեն մեկ լե ազատիկ, ընգեր է իմ խարիպ տեղ ու մար չեն կոնա ճանչնա»։ Հելավ տղեմը գտավ, քանի մը պարատվեց ծրքն, թուղթ ընկրեց թակավորին, «Թե դու իմալ թակավորիս, որ որն կիքա իմ երգրեն ընցնի, առանց կանգատվորի կպրնին կտանին կպախին»։ «Ես հնդու յամանու թակավորի աղջիկն իմ, եկա իմ մարդու հետ որ ընցնինք էտա տեղրանք, քո տղեն տեսավ զիս, ճամփեց զի միրի կարավ, տարավոր կոխ է զիս»։ «Օր կինամ զի միրիկ պտի կախե, ճուխապ կենիմ իմ հոր, ով այրա ասքյարով ու ասքերով կկա քու վրեն կռիվ, քու տղեն կտրիչ է, թող ելնի կայնի իմ հոր ասքրի առաջ, նոր կինամ կտրիչ է թե չէ»։ Տվեց թուղթ, առավ ստղեն գնաց, տվեց թակավորի ձեռք կարդաց, կանչեց զուր վազիր ասաց, «Գնա տես, օղորթ է որ բերել ես հետա կնգայիրիկ կկախե»։ «Ինչ է ուր անցանք որ կկախե»։ Վազիր գնաց տեսավ որ օղորթ է, եկավ թակավորին ասաց, «Օղորթ է, բելա սապա բերեր ես մարդու իրիկ որ կկախե»։ Թակավոր ճամպեց տղեն առավեկավ, առավեկավ ասեց, «Ինչ անցանք է երի էդա մարդ, որ առանց հարց ու փորձենելու բերիր իսկ կախիս»։ Տղեն ասաց, «Եղնի, եղնի էտա գյադեմը կտոր, էն որ կնիկ զիմ խորոտիկ պտի եղի, ու բերե իմ առաջը ընցնու տանե, հպա չեմ կախի»։ Հերն ասեց, «Հաղջունիս»։ Խանտրմի շերեց, առավ զիրիկ ու թալիսը մերեց կնգան առավ գնաց։ Առավ գնաց ասաց, «Դե էլեք էտա երգրեն քաշվեք, քանի տարին տղան չկարծեք ձեզի բռնա»։ Առան զիրար ու եկան, եկան եկան ուրանց տուն իչան, շատ մնաց, քիչ մնաց, թակավորի տղեն եղեր էր արդեն տարդ։ Հելավ ընգավ առավ ձերք ընդարվշի հալավ ու ընգավ կնգա հետևել, ասաց, «Ալավակի ես իմ մոր հանգաչ պտի չենիմ, պտի երթամ հասնիմ էտա մարդուն, սպանիմ, առնիմ սկնիկն ու իկամ»։ Տղեն հելավ, մեկ էլ է զուր հորացն կդրավ, էտոնք լե մնացին հոդի, մենք դառնանք թակավորի տղին»։ Թակավորի տղեն մտավ դարվշի խլխ ու ընգավ ճամփախ, շատ եկավ, քիչ եկավ, եկավ, ստղեն կթավ։ Տղեն լե կացեր էր նստեր էր էտա դուքան, զուր ոսկերչություն կեներ։ Եկավ դուքան, տե եղմ դարվիշն ջուր խմեր էր, չխավվի»։ Ասաց, «Տղա, դու ոսկերի չիս, ընձի կոսկի ու արծաթ շատ կա, էկո եղնինք իրար ընգեր, շինենք պլազուկ, գագա, տոպարանջան, մոտնիկ, ծախինք, ինչ կեղի»։ Տղեն ասաց, «Քու ոսկի ու արծաթ քզիկ թող եղի, ընձի ոսկի ու արծաթ շատ կա, իմ հեր հմալ օսյատ ու ամանատ չեր ընձի»։ Դարվեշ ասաց, «Հմլա չեղի, տղի հետ գլուխ չելի, ես պտի երթամ թողեմ էտա օլրտիմ, բալքիմ գտնեմ ստարվեշի տուն ու սկնիկն առնեմ երթամ»։ Դարվեշն է հելավ դուֆը մառավ ձերքն, հարցուց զոսկեց չուտուն, եկավ գտավ ու նստավ տուրը։ Առավ ստուվ ձերքն, զարկեց ու իշկեց փանջրիտին, կնգաճար կդրավ, իշկեց փանջրից տեսավ որ դարվեշ եկերեկոյները իր տան դեմն ճանչեցավ որ էդի թագավորի տղեն է։ Զարկեց, զարկեց, անեց, բախշիշ տվեց, թողեց գնաց, որ թողեց գնաց ասեց, «Էդոր յոլեն պտե հանել,
թե չէ չի եղի։ Հնդստանա թագավորի աղջիկը նոր տղեն բերեր էր, դրեր էր 7 թոդով ներս։ Երիկուն դարձավ եկավ հյուրտուն։ Կնիկն հարցուց ասեց. Մարդ, հեսոր քու դուքան մարդ եկեր է թե չէ։ Տղեն ասաց. Չէ, մարդ չեք էր է։ Միննակ դերվիշը մեկ է ասաց. Ընձի ու ոսկի արծած շատ կա, եկո եղնինք իրար օրթախ, շինենք մատնիկ, բիլազուկ ծախինք։ Ես ասի հեղեմ տարվեշներուց խրատվերիմ, իմ հեր ոսյա տամանատը տենց չի էրի, որ մարդու հետ ընգներ չեղիմ, ընձի ոսկի արծած շատ կա, ու ինքն թողեց գնաց։ Ստաղկնիկ վերցուց ասաց. Հեսոր տարվեշմ լեմ մեր պանջարի տակ եկավ, զարկեց, ես անգաչ չերի, ճարս կտրավ, հանի տվի զուր բախշիշ ու ինքն թողեց գնաց։ Ասեց, իմ ալենին կորետա դիր լի ազատվինք։ Կնիկ ասաց, կիչնիս, բախչի տրան առեջ հորըմ կպանաս, իշ տաղ սպասկներըդ կպատեն։ Տղեն իջավ ու բախչի տրան առջևն 7 կասկան հորըմ փորեց ու թողեց եկավ։ Տարվեշ օլոր, օլոր, կես ավուր, կես չավուր, եկավ ու դով զարկեց։ Կնիկ նստեր էր պանջրին կիշկեր, ասեց, թող իկավի։ Սորու բերան աղեկն բրներ էր խլսով, ստուրոր բացին տարվեշը ներս պտի մտներ, ոտ կնթալելու պես չերոմ ընգավ որու մեջ։ Տարվեշ որ ընգավ որու մեջ, աղջիկն իջավ եկավ ցած ասավ, որու վրեն կայնավ ու իշկեց, ասաց, թագավորի տղա, դու ճահել ճմլիկ իր, ես ասի քզի զեդա բանն մի ենի, դու անգաչ չեր իր, տարար զի միրիկն որ կախիր, տեսար աստված իմ ալ բերեց քո առաջ, եկո խոստուր, եղեմ լե ուրիշ կնգա հետևեն չես ընգնի, սկզիկ ազատիմ, դու հասի քու կնիկ ճժուն, թե չէ չմ ազատի։ Իրեք անգամ ասեց, իրեք եղլ է թագավորի տղեն ասաց, քանի սողիմ զիմ թարկ չպտի իտամ, կուզես հանե, կուզես մհանե։ Կնիկ ասաց, օր զիմ թարկ չպտի իտաս, դու լե տեսատեղեն չես ելնի, ու լիքը օղը լցեց վրեն։ Ասաց, դը գնա, զիմ թարկ միտա։ Նոր փրցավ, ազատավ կնգա յախեն ու ոսկերչու տղին, ու նստան զիրար վայելեցին։ Աստծոց իջավ 3 խնձոր, մեկն ասողին, մեկն լսողին, մեկ լե անգաչ անողին։